Տավուշի մարզի Բերդ համայնքում անսովոր իրարանցում է։ Բերդեցիները շտապում են քաղաքի նորակառույց ցերեկային կենտրոնի բացման արարողությանը։ Ամերիկայի Հայ Ավետարանչական ընկերակցության Հայաստանի մասնաճյուղի կառուցած նոր կենտրոնի առաքելությունն է երեխաներին ապահովել համակողմանի կրթությամբ։ AMAA-ը հավատում է, որ յուրաքանչյուր երեխայի մեջ մեծ ներուժ է թաքնված, եւ որպեսզի այդ ներուժը բացահայտենք, մենք համակողմանի կրթություն ենք տրամադրում երեխաներին, ունենք ամբողջ Հայաստանում մոտ 9 նման կրթադաստիարակչական կենտրոն եւ եւս 6 շող ցերեկային կենտրոններ, որոնք ավելի խորացված համակողմանի կրթություն եւ սոցիալ-հոգեբանական ծառայություններ են մատուցում։ Բերդի կենտրոնում երեխաները հնարավորություն կունենան բացի բազային առարկաներից նաեւ սոցիալական խմբային եւ անհատական աշխատանքներ ունենալ մասնագետների հետ, եւ դա իրենց հնարավորություն կտա ինքնաբացահայտվել, իրենց տաղանդները, ուժեղ կողմերը եւ նաեւ աշխատել իրենց բարելավման կարիք ունեցող ոլորտների վրա։ 6-ից 10 տարեկան 30 երեխա աշխատանքային օրերին կենտրոնում կստանան տաք սնունդ, կպատրաստվեն դասերին, անգլերեն կսովորեն եւ կմասնակցեն սոցիալական խմբային աշխատանքների։ Կառույցում կլինի նաեւ բարեգործական ճաշարան 60 մեծահասակի համար։ Իրանապատակը, բուննապատակը կրթել երեխաներին, ծերերին, իսկ դրանք մեր համայնքի ամենախոցելի մասն են։ Շատ հետաքրքիր գաղափարեր եւ շատ գեղեցիկ իրականացվեց։ Կենտրոնի բացմանը ներկա էր նաեւ Հայաստանում Նիդերլանդների թակավարության արտակարգ եւ լիազոր դեսպանը, որն ընդգծեց նման նախաձեռնությունների կարեւորությունը։ Areas like Bert are very far away from other from the central part of Armenia. Բերդի նման բնակավայրերը շատ հեռու են Հայաստանի կենտրոնական հատվածից։ Կարծում եմ, այստեղ բնակչությունն այդ հարցում օգնության կարիք ունի։ Հայաստանում դեռ բազում ոլորտներ հետագա աջակցության կարիք ունեն հասարակության զարգացման համար, մասնավորապես երեխաները, տարեցները, ինչպես նաև այնպիսի խմբեր, ինչպիսիք են կանայք, շատ խոցելի են եւ լարացուցիչ ուշադրության կարիք ունեն կառավարության, ինչպես նաև տարբեր միջազգային կազմակերպությունների կողմից, ինչպիսիք են Mission Possible եւ Ամերիկայի Հայ Ավետարանչական ընկերակցությունը։ Այդ առումով ուրախ եմ, որ Նիդերլանդների դեսպանատան կողմից այստեղ եմ աջակցելու այս նախաձեռնությանը։ Հույս ունեմ, որ նման նախաձեռնություններ կլինեն նաև Հայաստանի այլ բնակավայրերում։ Նախաձեռնությունը համաֆինանսավորող Mission Possible կազմակերպության համար նույնպես հատկապես կարևոր է երեխաների ապագայի մեջ ներդրում անելը։ Մենք, որպես կազմակերպություն, որպես հիմնադրամ, որոշակի դրամահավաք ենք իրականացնում ֆինանսական աջակցություն ցուցաբերելու հաջորդ սերունդներին։ Դրա համար մենք այստեղ ենք։ Հայերի հաջորդ սերունդը, այս երեխաները, որոնց աջակցում ենք, ապագա ծնողներ են։ Նրանք կարող են ունենալ մեծ ու փայլուն ապագա, եթե հիմա աջակցենք նրանց։